Արմթեմս կետկոմը գրում է. Սանկտ Պետերբուրգում ավտոբուսը կամրջից Մոյկա գետն է ընկել։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության ՆԳՆ մարզային շտաբի մամուլի ծառայությունը։ Վթարի հետևանքով կան զոհեր և վիրավորներ։ 4 մարդ մահացել է, ևս 4-ի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Ինչպես հայտնել է քաղաքային տրանսպորտի կոմիտեն, տաքսի ընկերության ավտոբուսի վարորդը դեպի կամուրջ շրջվելիս կորցրել է կառավարումը։ Ավտոբուսը շրջվել է, ճեղքել ցանկապատը և ընկել ջուրը։